Այսօր խոշոր ծրագիր իրականացրել եմ Քրիստոսի արձանի կառուցման համար։ Հազարավոր մարդիկ արդեն մեկը հյուրանոց է կառուցում, մեկը փոքրիկ ինչ-որ հացի տեղ է կառուցում, մեկը մտածում է ինչ-որ մի սուվենիր պատրաստի։ Այդ բոլորը աշխատատեղեր են։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն։ Խողովակներն ա բերվել ա, այս խողովակները թազա տեղադրելու են։ Այս թազա տեղադրում եք, չէ՞, խողովակները։ Հա, այդ լավ է, ահա, էսի կգնա ընտիր։ Էսի կոյուղին ա։ Վիոլաջիրի Կոտայքի մասնաճյուղն ա։ Անողը ո՞վ ա, էլի։ Անողը մենք ենք։ Ձերը ո՞րն ա։ Հրազդանի ճանշինն ա։ Էսի Հրազդանի ճանշին ա ջուրը փոխում։ Բա, մալադես ճանշին, ձմեռ չի գալի ճամփա մաքրի, էսի լավ բան անում։ Գոնե էսի լավ ա։ Տեխնիկան ես եմ քշեմ, Շամշյան։ Հա։ Էս մեր Հա։ տղերքը Բայց ճանշին է, եկել է օգնում, հա, մալադես ճանշին։ Ոչ, չի օգնում, հենց մենք ենք էսի անում, Ջրագծերը ճանշինն ա անցնում։ Բորդյուրով ամեն ինչով։ Չէ, էսի Վիոլան չի անում, Հրազդանի ճանշին։ Բա, ճանշին է։ Կոյուղին ա։ Կոյուղին, բայց դե շատ լավ բան ա։ Էդի ես չգիտեի, որ ճանշինն է, սենց լավ բան էլ ա անում։ Մենք հմին մասնագետներ ունենք։ Հա չէ, որ կոյուղին Վիոլան չպիտի աներ օրենքով։ Պետք է աներ, բայց մենք ենք անում։ Հա, բայց ես ընտիր Հրազդանի ճանշին է։ Քանի մետր եք փոխել, արդեն ինչքան է պետք է փոխեք։ Ուրեմն այն գիծը, այն մյուսը, այն աղբյուրակի փռի մոտից Գից եկել եք։ Եկել ենք երաժշտականի մոտից։ Հիմա էսի երբ կավարտեք։ Քանդացի վերջը։ Հա, բա եղանակը որ Տրակտորի վիճակը Հա, բայց է լավ է, զրոյից ընտիր սարքում ա։ Զրոյից Ընկերական բանի Ո, մոլոդեց Հրազդանի ճանշինին։ Պլիտեն։ Պլիտեն էլ բաց թոթեն ա։ Հա, հեսա։ Վերցրա որ հողը խտացնում ենք, լիցքը։ Ու սաղ ամենակարևորը մի 100 տարի կգնա։ Այստեղից Սրանք արդեն որ- միացածը մինչև էնա Տրուբեն։ Հենա երևմա, Տրուբեն երևմա, այն, այն, անդե կդնենք արդեն ու նորից կշարունակենք։ Մայիսի 26-ն է, գտնվում ենք Կոտայքի մարզի Հրազդան քաղաքի Պետրոս Դուրյան փողոցում, որտեղ տեսնում եք, տևական ժամանակ է, ամբողջությամբ երևի մի քանի կիլոմետր երկարությամբ փոխվում է կոյուղատարերը։ Շատերի մոտ տպավորություն է, որ կոյուղատարերը հիմնանորոգում են, փոխում են վիոլաջուրը, ոչ, մեր տեղեկություններով, իմ տեղեկություններով, այստեղ ճիշտ է, պետք է աշխատանքները կատարվեր վիոլաջրի կողմից, բայց տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարության ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի Հրազդանի ճանշինն է այս ամենը անում, ժողովուրդ, էլ եմ ասում, տպավորություն չստեղծվի, թե Վիոլան ա անում, ցանկալ էր Վիոլան աներ, բայց այս ամբողջ աշխատանքները, որ փոխվում ա, դիտահորերն են փոխվում, կոյուղատարերն ա փոխվում, սա կատարվում ա Հրազդանի ճանշինի կողմից։ Ուղղակի հիմա այս պահին աշխատողները ընդմիջման են, ընդմիջումից հետո նորից սկսվելու է։ Ինչքան, քանի մետր եք ստեղ արդեն փոխել։ Կոնկրետ էս գիծը անձրև է հինա փորածա մինչև Այնտեղ երևում ա սևը։ 60 մետր։ Այսօր 60-ը 60 մետր այսօր արդեն կլրանա, որ Հրազդանի գիծը ճանշինն ա, էլի, այո։ բայց պետք է Վիոլան աներ, բայց Հրազդանի ճանշինն Դե անում, մի էլի։ գործը Հա, մենք դե ենք կարևորը մենք ենք անում։ ու Որից հետո պիտի թազա բորդյուրով ասֆալտապատ ճանապարհը մայթերով դա էլ եք դուք անելու։ լրիվ, լրիվ մենք ենք անելու։ Հենա բերվել ա նաև էս այս խողովակները, սրանք բայց Վիոլան ա տվել։ Մենք ենք առել։ Սա տարածքային կառավարման նախարարության, հա, Մենք ենք առել։ Հրազդանի ճանշին էլի։ Այո։ Մալադեց Հրազդանի ճանշին, ձմեռը չեք գալի ճամփա մաքրեք, ըստե լավ գործ եք անում։ Օ, մալադեց, էս անգամ ապրեք, էս անգամ ապրեք, հալալա։ Ահա, նայ, որակով, ժողովուրդ ջան, նայեք, տեսեք, հին, դարնապրած, փտած կոյուղատարերը հանում են, տեղադրում են այս նոր ընտիր որակով, կփրկվեք, ժողովուրդ ջան, էս Մնում ա նաև որոշ բնակիչներ ձեռներին ընկած բաները չթափեն կոյուղու մեջ։ Տեղեր կա, Վիոլա ջուրը գնում մաքրում է, ինչ ասես հանում է այդ տրուբեկի միջից։ Հիմա մնում է աչքի լույսի նման պահեք, հեսա մի որոշ ժամանակ հետո եղանակն է մի քիչ աշխատանքները դանդաղացնում, քանի որ անձրևի ժամանակ չեն կարում աշխատեն, հենց պրծնեն, մնում է արդեն որոշ վայ բնակիչներ ձեռներին եղած ինչ զիբիլ ասես, ինչ աղբ ասես չլցեն։ Դուրյան, Պետրոս Դուրյան փողոցն է։ Էս վերևն էլ եք անելու, թե արած է էսի։ Չենք անելու, Հա։ այստեղից ենք սկսել։ Ստեղից մի Գործը էսի գնացել է մինչև այնտեղ, այնտեղից իջել են, գնացել երաժշտականի դեմով մինչև աղբյուրակ։ Իսկ վերջնական երբ, եթե եղանակը լավ լինի, վերջնական երբ կավարտեք։ Եղանակը լավ։ Մինչև հունիսի 10-ը կավարտենք կոյուղին ու կանցնենք ասֆալտ։ Հա։ Ահա։ Ժողովուրդը կպրծնի այս կոյուղատարերից դուրս եկող հոտից արդեն հենա համը, կյանքի համը, արդեն մաքուր հոտ կշնչեն։ Չէ՞։ Նենցա որ ամբողջ մատերիալը ունենք։ Կոլցեկից, կալոդեսներից։ Նայ, ժողովուրդ ջան, հեսա։ Էսի կալոդեսն է, չէ՞։ Այո, այո։ Սա փոխվել է։ Դիտահոր։ Ապրի, այս անգամ ապրի Հրազդանի ճանշինը։ Մնում է ձմեռը սենց լավ աշխատեք։ Մենք այս տարի նոր տարի չենք արել։ Երկու ամիս մենք աշխատողներով տուն չենք գնացել։ Չենք գնացել։ Հեսա լավ ընտիր, մալադեց։ Ահա։ Հեսա։ 30 սանտին լցելուց հետո վիբրոպլիտեն խփում է։ Նայ, Որ խտացնում ժողովուրդ ջան, այ հենա, այստեղ արդեն հեսա։ Ահա։ Բնակիչները կփրկվեն։ Ահա։ Էս էլ մթամ ժամանակավոր է, ոչինչ։ Այն որ ասում է դժվարն անցավ, անցավ։ Ահա, նայեք, ժողովուրդ ջան, լրիվ Ուրիշ վարիանտ չկա, էս է։ Էս երկու որ եղանակը լավացավ, հող արդեն կծածկենք։ Հատված հատված ծածկելով եթում ենք։ Ծածկելով, ծածկելով։ Տանք եմ Արամ Խաչատրյան փողոց։ Հեսա, էսի, էսի, էսի։ Արել ենք։ Էնի արդեն ավարտած է։ Էնի ավարտած է, չէ՞ արդեն։ Երկու փողոցը ավարտած է։ Էս եթե Հեսա, նայ։ միանանք այդ նույն գծին, Էսի կալոդեսներն է, չէ՞։ Կալոդեսներն է, չէ՞, էսի, հա։ Դիտահոր է։ Հա, դիտահոր, հա, ես դե ժողովուրդը, այնտեղ տակը դրվում է մի հատ տակդիր, կլոր։ հա։ Սենց։ Վրից շարում է կիսալուսիններով, նայած ինչ չափի է։ Չափն էլ է, չէ՞, մի քիչ մեծացրել, որտեվ սովետի ժամանականում մի քիչ փոքր էր, էլի։ Մեջն էլ կար, ասում Հա։ կարես, որ ինտե առվակ ա արած։ 1.20։ Դիտահորը 1.20 լայնությունը, բարձրությունը 1 մետր։ Ինչքան է մեծություն։ 1.20։ 1.20 լայնությունն է դիտահորի։ Հա, Բարձրությունը, բարձրությունը։ Մի մետր չի, մի շրջան, մի մետր կոնցեն է։ Մի մետր չի, այ մի մետր մենակ իմ ու բոյն է։ Մեկու, հը։ Մալադեց։ Ապրի, այս անգամ ապրի Հրազդանի ճանշինը։ Ահա, նո, նայ, տես։ Էս ստեղ էլ եք ասֆալտ անելու ընդհանուր, հա։ Ընդհանուր, հա։ Այն բետոնի էլեկտրասյունը պիտի դզվի, չէ, չընկնի մի օր։ Բերեք շարեք։ Բերեք տրուբեկը։ Էսի մանկապարտեզն է, չէ՞։ Էս մանկապարտեզը երեխեքն է կփրկվեն, ծնողները, աշխատողները, թե չէ Մաղգլու նման թռնում են երեխեքը, որ մտնեն մանկապարտեզ։ Իրանց էլ առանցին կարող դեպի դնել։ Հա, մանկապարտեզը առանցին։ Ճանշին էս ցուցանակն չի ա դրե։ Արդեն սենց են գեթում արձական ու ալա պարզ։ Մեկա փոխել եք, թազեքն եք դրել։ Թազեքն եք դրել։ Երեխեք էլի։ Էս է սիրուն մանկապարտեզը, հա։ Նո ինչ սիրուն է ծառերով, ծաղիկներով։